Փոխի այն ինչ որ կարող ես փոխել ու ընդունի այն ինչ որ չես կարող փոխել ու երևի Հայաստան դեղափոխվելու համար դա ամենակարևոր բանն է հասկանալու, որտեվ կա լիքը բան, որ քեզ որ խանգարելու է, որտեվ իսկապես անիմաստ է ու անհասկանալի է, բայց նույնպես այն բաները ինձ համար էկզոտիկ են ու երբ որ ես ավելի երիտասարդ էի, ոչ թե խանգարում էր, այլ նույնիսկ գրավիչ էր ինձ համար։ Մամաս ինձ ասել էր, որ եթե դու Հայաստանից մնալու, դու չես կարող տեղացիներից ինչ-որ գործատեղ կողանաս, պետք է ստեղծես։ Ուրեմն որոշեցի գործարար դառնալ ու իմ առաջին IT ընկերությունն եմ բացել։ Բավական հաջողեց ու վաճարեցի, միատ էլ ստարտափ սկսեցի բժշկական ቱրիզմի հարթակ, իմ հավաքած ինժեների թիմը օգտագործեցի, որ վեբ կայք զարգացումից դեպի են գոն գնան։ Շատ բաներ արագ են փոխվում նաև, ու դա է, որ ինձ միշտ ասենք կաչալերում, որ շարնակեմ, այսինքն, որտև փոփոխությունների ազդեցությունը մի անգամից տեսնում ես։ Սպյուրքից եկած հայրենադարձների ամենաթանկ արժեքը այն է, որ իրանք բերում են իրանց ոչ թե գիտելիքները, այլ իրանց կյանքի փորձը ու իրանց սպասանքները։ Մեր դրսի հայրենակիցներին, որը մտածում են Հայաստան վերադառնալու մասին, շատ բարձ խորհուրդ կտամ, եկեք, բայց հասկանալով, որ ամեն մարդ չի հաջողում անպայման վերադառնալուց, որտեղ շատերը ոչ ռեալիստ նպատակներով են գալիս կամ երազանքներով են գալիս։ Երևի Հայաստանում արդեն շարմանոցները քանակը հերիք է, եթե դուք մտածում եք մի հատ էլ շարմայի ռեստորան բացել, ուրիշ բանի մասին մտածեք։ Ինչքան որ Հայաստանում ապրում, ես փորձում եմ իմ ընկերներին համոզել, որ ստեղ կա, որտեվ հայրենադարձությունը հետաքրքիր է, բայց քո ընկերներով հայրենադարձություն անելը ավելի հետաքրքիր է։ Կարող եմ հպարտությամբ ասել, որ կարողացել եմ ինո հոգի համոզել, որ կան Հայաստան այդ 10 տարվա ընթացքում, որը դեռ ստեղ են ապրում, ընտանիք են կազմել ու իրանց համար կյանք են ստեղծել։